Փաշինյանի ասպարեզում գտնվելը դա Հայաստանի խոսքի ազատության դրսևորումներից մեկն է։ Եվ հիմա այդ մարդը դեմոկրատական ժողովրդի բարական արժեքներ հարուցելու ներքո եկել է իշխանության և արվում է այն հիմնարար ստեղծումները։ Եթե դուք գիտեք ինձ իմ վրա քրական գործ են հարուցել Նիկոլ Փաշինյանին ցիտելու համար, այսինքն Նիկոլ Փաշինյանը այդ միակն է իրավորանքը դարձրել է օրական վերել է օրական եւ սարքել է շփման նոր եւ այդ նորմի համար, որը նա է լեգալիզացրել, որը նա է օրինականացրել, փորձում են մարդկանց դատել, մարդիկ, որոնք իրենց կյանքը եւ առողջությունը են վտանգել պատերազմից, որոնք կանգնած են մեր երկրի և մեր ժողովրդի շահերին այսօր գտնվում են անհասկացության մեջ։ Եվ այդ հարցը պետք է պարտադիր դուրս գա Հայաստանի Հանրապետության սահմանից և դառնա քննարկման բոլոր ակտիվներին, և պարլամենտական, և քաղաքացիական, և ժողովրդական, և դատական բոլոր ակտիվներին, որոնք այն ինչ այսօր տեղի է ունենում Հայաստանում, դա անընդունելի է և դա շրջում է Հայաստանում ընթացող զարգացումները դեպի Ադրբեջան, այսինքն Փաշինյանը Հայաստանը տանում է դեպի տոտալ ադրբեջանացում, որտեղ Ադրբեջանում են մարդկանց դատապարտում, սպանում և երկրից վտարում իրենց իր խոսքի ազատությունը իրագործելու պատճառով։ Հիմա դա այն ինչ անհնարին է Հայաստանում մինչև 2015 թվականին, այլևս դա մեր իրականությունն է և դա դրա ուշադրությունը մենք փոխում ենք գրավել եվրոպական լրագրողներ, մի քիչ լայնացեք։ Այո, մի քիչ լայնացեք։ Որովհետև նրանք ունեն որոշակի ըստիս, չափանոց որոշակի պարտավորվածություններ կամ պայմանավորվածություններ Ադրբեջանի։ Եվ որոշակի արժանապատվությունը չէ շատ ավելի կարևոր։ Սիրելի հայրենակիցներ, հանդարտան ծրագրողներ, մենք քննում ենք թուրքերին կոպիտ ակցիայի արգելի մասնակցությունը, քննանքի դրսևորումը, այն բառը, որը Փաշինյանը շատ ուրիշ օգտագործել իր օպոնենտների նկատմամբ, իրականում նայեք հայտարարությանը մեր ոչին ուրիշ ոչ մի բան չկա, որովհետև ոչ մի խաղաղություն չկա։ Երևանի կենտրոնում Հանրապետության հրապարակում մենք պատահական չի, որ մեր միջոցառումը նախաձեռնել ենք այս